Կառավարության այսօրվա որոշմամբ կորոնավիրուսով պայմանավորված կարանտինը Հայաստանում երկարաձգվեց ևս կես տարով, մինչև հուլիսի 11-ը, սակայն իշխանությունը որոշակիորեն մեղմել է կարանտինի պայմանները, օրինակ Հայաստանի քաղաքացի չհանդիսացող անձիկ վաղվանից կարող են կրկին հատել հայաստանյան ցամաքային սահմանը, որը նրանց համար փակ էր անցած տարվա մարտից։ Բացառությամբ մի շարք դեպքերի հայաստանի քաղաքացիների ընտանիքների անդամների այստեղ բնակվելու իրավունք ունեցող անձանց, դիվանագիտական ներկայացուցիչների եւ նրանց ընտանիքների անդամների միջպետական բեռնափոխադրումներ իրականացնող մեքենավարների համար եւ այլն։ Այսինքն, երբ օրինակ Վրաստանը իր հերթին բացի Հայաստանի հետ իր ցամաքային սահմանը, օտար երկրյա քաղաքացիները, որոնք բեռնափոխադրումներ չեն իրականացնում, կարող են վերստին ցամաքային ճանապարհով այցելել Հայաստան։ Հաջորդ նկատելի մեղմացումը վերաբերում է հանրային միջոցառումներին, եթե ցայսօր արգելվում էր տոնական հարսանյաց միջոցառումները հոգեհանգիստն ու հուղարկավորությունը անցկացնել 60 հոգուց ավելի մարդկանցով, ապա վաղվանից այս արգելքը հանվում է։ 4 ամսյա կարանտինը մինչև 2021 թվականի հունվարի 11-ն էր սահմանվել անցած սեպտեմբերին, մինչ այդ 6 ամիս գործող արտակարգ դրության փոխարեն։ Երկարաձգելու նախագիծ առողջապահության նախարարությունը տարեվերջին ուղարկել էր կառավարություն։ Առողջապահության նախարարի մամուլի խոսնակ Ալինա Նիկողոսյանը օրերս Ազատությանը փոխանցել էր, որ ելնելով միջազգային որոշ գնահատականներից, մինչև այս տարվա ապրիլի 1-ը Հայաստանում կանխատեսվում է կորոնավիրուսով պայմանավորված մահերի աճ շուրջ 1/3-ով կամ մինչև 3930 հոգի, ներկայիս 2931-ի փոխարեն։ Ուստի նախարարությունը պնդում է, նաև այս վիճակագրությունն ու վիրուսի կանխատեսվող երրորդ ալիքի բռնկումը հաշվի առնելով հարկավոր է երկարաձգել կարանտինը։ Մինչ օրս գործող կարանտինի երկարաձգման դեմ էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանից բացի հանդես էին գալիս հայաստանյան գործարար հանրությունը ներկայացնող միություններ, օրինակ ռեստորանների հայկական միությունը եւ մանթաշով գործարարների միությունը։ Եթե առաջինը կառավարության օրերս կոչ արեց մեջբերումը վերացնել հանրային սննդի ոլորտին առնչվող ժամանակավրեպ սահմանափակումները եւ դյուրացնել օտար երկրյա հյուրերի, գործարարների եւ զբոսաշրջիկների մուտքը Հայաստան, ապահովելով առողջապահական անվտանգության միջոցառումներ, մեջբերման ավարտը, ապա ավելի քան 7 տասնյակ ընկերություններ միավորող մանթաշովը անցած շաբաթօրը, հիշեցնելով, որ կորոնավիրուս ու պատերազմ տեսած Հայաստանի տնտեսությունը 2020-ին մոտ 8% անկում է գրանցել, հորդորեց իշխանություններին պարզապես չերկարաձգել գործող կարանտինը։ Մանթաշով գործարարների միության նախագահ Վահրամ Միրաքյանը այսօր մինչ կառավարության որոշման հրապարակվել է, Ազատությանը փոխանցեց. «Ի տարբերություն բազմաթիվ այլ երկրների, Հայաստանը պետք է կարողանա օգտագործել այս ժամանակահատվածը կիրառելով համեմատաբար մեղմ սահմանափակումներ եւ առավելություն ստանալով մրցակից պետությունների նկատմամբ, օրինակ զբոսաշրջության ոլորտում»։ Բոլոր ոլորտների վրա է ազդում, բայց մի շարք ոլորտներ կան, որ հենց կոնկրետ ավելի շատ է ազդում։ Հասարակ օրինակ բերեմ, նույն ձմեռային արձակուրդների ժամանակ մի շարք մարդիկ Հայաստանից գնացին, օրինակ արտասահման տարբեր տեղերը ամանորեն անցկացնելու կամ հանգստանալու, ոնց էին կողմնորոշվում, նայում են, տեսնում են, որ երկրում սահմանափակումներ չկա, որ երկրում կարանտին չկա, որ երկիր ընդունում է, դրա ընտրում են այդ երկիրը եւ գնում են։ Միրաքյանի խոսքով առողջապահական նկատառումներից ելնելով որոշակի սահմանափակումներ անշուշտ հարկավոր են, սակայն ոչ այնպիսիք, որոնք առկա էին անցած 4 ամիսներին։ Երկրներ կային, որ հաշվարկ էին արել, որ տնտեսական անկման COVID-ի պատճառով առաջացած տնտեսական ակման արդյունքում մահացությունների թիվը ավելի շատ էր, քան COVID-ի մահացությունների թիվը։ Հասկանում եք, այսինքն տնտեսական անկմանը չպետք է նայենք զուտ, չգիտեմ, պարզ ֆինանսներ։ Ստրես են տանում, չեն կարողանում վարկեր վճարել, չեն կարողանում բուժվել, հիվանդություններից տարբեր եւ այլն եւ այլն։ Գումար չնելու պատճառով այդպես է։ Առողջապահության նախարարության հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոնի հրապարակած վերջին տվյալների համաձայն, առ այսօր Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսով վարակվելու 162288 դեպք, առողջացել են 149873-ը, ներկայում բուժվում են 8782-ը, մահվան ելքերը 2931-ն են, մահվան ելքերը այլ պատճառով 702։ Եթե հունվարի 10-ին գրանցվել է վարակի 157 դեպք, ապա օրինակ անցած տարվա հոկտեմբերի կեսերից մինչև նոյեմբերի կեսեր օրական գրանցվում էին 10-ից 15 անգամ ավելի շատ դեպքեր։